Հիշում եք, սիրելի հետևորդներ, միասին ցանել էինք կանանչիներ, ճիշտ ասած շատ բարալիկ էին ծլել կանանչիները սպալետների մեջ, որոշեցի պիկերովկա անել 144 տեղանոց փոքր պալետների մեջ և ահագին հաջող է ստացվել, ճիշտ ասած պահանջը շատ է մեզ մոտ, միշտ գալիս են կանանչի թաղար են ուզում, այ մորտեց ծեր մը ցանեք հողի մեջ թող ձեր կանանչի լինի էլի, բայց որոշեցի համ այսքան մի ցելի պալետ պետրուշկա ունեմ, համ եմ ներս են, այս մի կոմելի պետրուշկայա, արանք եմ թողել որպեսի տարբերենք, սա էլ սամիտներս են ռեհաների հետ, նայեք սամիտներս ինչ սիրուն աճել են, Այստեղ էլ ցանել եմ սալատ, էլի որպես սացիլ ենք վաճառելու թաղար, ճիշտ ասած շատ են ծլել, հետո պիկերովկա կանեմ ոչինչ։ Եկեք հիմա գնանք մեծ ջերմոց, տեսնենք ոնց են աճում մեր մեծ ջերմոցում ծաղիկները։ Եկանք մեծ ջերմոց, սիրելի հետևորդներ, մինչև ծաղիկների ցուցադրելը ցույց տամ, թե ինչով ենք մշակում մեր ծաղիկները։ Միշտ տնենց է պատահել վիդեոյի վերջում եմ ցույց տալիս, թե մենք ինչով ենք ջրում մեր ծաղիկները։ Մեր ծաղիկները ջրում ենք այս ուդաբրենիայով, բոճկա ունիվերսալն է, շատ ուշադիր եղեք, այդ ներքևի գրած ունիվերսալն է, որը ոչ շատ միներալնի պարարտանյութ է պարունակում մեջը, ջրում ենք ամիսը 2 անգամ, Այս մեկ լիտրանոց շիշը նախատեսված է 240 լիտր ջրի համար, դուք կարող եք բացել այնքան ինչքան որ ձեզ պետք է, և այսպես սիրելիներս, նաև առանձին վիդեո կանեմ ցույց կտամ, թե ինչով եմ ջրում վարդերը, մեր մոտ արդեն գեարգինաները լավ աճում են, նայեք ինչ լավ մեծացել են, սրանք մեր մոտ ցինյաներն են, Նայեք լաբելյաներ ինչ լավ աճում են, արդեն կոկումներ ունենք լաբելյաների վրա, նայեք կոկումներս արդեն, որը որ փնջերով էինք տնկում լաբելյաները։ Այստեղ մի քիչ խառն է ստացվել, ցինյա, լաբելյա, բեգոնյա, ինչու ոչ օսպորպեմուս արկղով։ Ահագին լավ աճում են, արդեն 2-3 անգամ ջրել ենք այս ուդաբրենիայով, ովքեր որ Հայաստանից են նայում, կարող եք պատվիրել Վայլդբերիսից, նույնպես կա, ուղղակի գրեք բոճկա ունիվերսալն է, հետո ուզում եմ նշեմ, մեր հետևորդները ինձ գրել էին, Ալաջան, որտեղից է գնում ձեր սերմերը, դե գիտեք, մենք ապրում ենք Մոսկվայում, այստեղ ենք աճացնում ծաղիկները, ուրեմն Վայլդբերիսում կան նաև այդ Պոիսկ ագրոֆիրմայի սերմերը, մենք միշտ Պոիսկ ագրոֆիրմայից ենք վերցնում մեր սերմերը, բայց մենք վերցնում ենք մեծ պակետներով, 100 հատանոց, 1000 հատանոց, 500 հատանոց սերմերով, դուք ուղղակի կարող եք Վայլդբերիսում գրել, օրինակի համար, Սիմենա Բարխցի Պոիսկ, ռուսերենով Պոիսկ, որ գրեք, այդ Պոիսկ ագրոֆիրմայի սերմերը կբերեն արդեն ձեր էջի վրա, սիրելիներս։ Այստեղ մեր մոտ արդեն բեգոնյաներ են ծաղկում, վեշնի ցվետուշի նայեք։ Դեռ սպիտակներն են, ասենց պատրիա ծաղկում։ Նայեք օսպորպեմուսներս, որը որ ձեզ ցույց էի տվել, գարշոկների մեջ էինք դրել, ինչքան լավ աճում են։ Այստեղ մեր մոտ վարդերն են շատ լավ աճում, լավա որ հիվանդություն չկա, շիրինա չկա, շատ գեղեցիկ քոլեր են, անցենից։ Հլես վարդի գեղեցկությունը նայեք, ֆոկուս, զակաս ունեմ ես վարդի, վարդերի քոլերը շատ լավն են, ընտիր վարդեր են, ամեն տարի այդ տվյալ մարդուց ենք պատվիրում բերումա, արդեն կոկում ունենք վարդի վրա, շատ ուշադիր ենք լինում, որ հանկարծ շիրինա չհայտնվի մեր վարդերի վրա, որովհետև շատ վտանգավոր է շիրինան, հիվանդությունը տրյան մեր վարդերի համար, մեր ընդհանուր ծաղիկների համար։ Նայեք ռեհաներս են ինչ լավ աճել,
անկեղծ ասած այն օրը ծերատել է մի քանի հատ, տարել կերել է։ Այստեղ մեր մոտ արդեն բարխոտաներն են ծաղկում, սիրելիներս, որը որ փեչի մոտ է, արդեն շուտ ծաղկում են։ Այսենց սաղ բարխծիներ են։ Երբ որ վիդեոյիս մեջ ձայն եք լսում, մի տեսակ ճվճվոցի սարքեր ենք տեղադրել, որ դաշտամկները մեր ծաղիկները չուտեն, թե չէ մեր ծաղիկները կրծում ուտում են, իմենը բարխծին, որովհետև բարխծի մեջ շատ եթերային յուղեր են պարունակում։ Ասեմ բարխծին ինքը նայում ես փարթամ է իրա քոլերը, բայց շատ շուտ վախենում է ցրտից, շատ շուտ է վախենում ցրտից։ Այստեղ ծաղկում են մեր մոտ մեր գեղեցկուհի վիոլաները, հրաշք են։ Հələ նայեք ինչ գեղեցիկ արդեն ծաղկել են մեր վիոլաները։ Ու ամեն օր նոր ծաղիկներ են նորից բացվում։ Հələ ստեղ նայեք։ Գույնը նայեք, հələ այս գույնը նայեք ինչ սիրուն է։ Ուզում եմ, որ այս ծաղիկի մեծությունը նայեք, ինքը իրականում ավելի մուգ է, ֆիալետովի է, քան թե վիդեոյի մեջ է երևում։ Այսպես սիրելիներս շատ լավ աճում են մեր ծաղիկները, ամսվա վերջին արդեն կբացենք մեր առևտրի տարածքը։ Նայեք, այստեղ դաժե մալինա ունեմ, որը որ հարևանի բակից եկել է մեր ջերմոց աճում է եւ ամառվա կեսերից հետո շատ լիքը մալինա է լինում վրան։ Շնորհակալ եմ բոլորիցս հետ անկեղծ եւ բարի խոսքերի համար, սիրելիներս։ Հատուկ շնորհակալություն եմ հայտնում այն հաճախորդներին, ովքեր ժամանակ են գտնում գնահատել մեր աշխատանքը եւ բարի խոսքեր եւ բարեմաղթանքներ գրել մեզ, սիրելիներս, շատ շնորհակալ եմ, բոլորդ լավ եղեք, առողջ եղեք, թող բոլորիդ ընտանիքները Աստծո կողմից օրհնված լինեն, նայեք այս գեղեցկությունը։ Այստեղ էլ մեր մոտ բանջարեղենի սատիլներն են, բանջարեղենի սատիլները շատ ջուր չեն սիրում, հենց պամիդորների իրենք մի քիչ սառը օդ են սիրում, որպեսզի ավելի ամրանան, պնդանան սատիլները, ժողովուրդ ջան։ Ամբողջ ծաղիկների սատիլները եւ բանջարեղենի սատիլները մենք ջրում ենք միայն բոճկա ունիվերսալով։ Հետո ձեզ ցույց կտամ, թե ինչով ենք ջրում մեր վարդերը։ Սա մեր մոտ գազանյաներն են, դեռ կոկոմներ չունենք, բայց արդեն ոնց որ սկսում են մեջտեղից արդեն ցողուները տալ, կոկոմներ տալ, կանա խոտաճե մեջը պետքա մաքրենք։ Այստեղ էլ լավ սկսել են աճել այս գիբրիդնի ցիներարյաները, նայեք, դաժե ծաղկամաների մեջ եմ տեղադրել, ուղղակի տեսեք մկները ոնց են կերել, մկները ծերատել են, բայց նրանք չեն հանձնվում, ծաղիկներս նոր ճյուղեր են տվել։ Դե ինչ անենք, ես խեղճ մկներին է կերակուրա պետք, քիչ էր մնում արդեն ցորենով կերակրեի մկներին։ Այս էլ մեր մոտ արդեն նայեք ռեմանտանտնի զիմլենիկաներս են լավ աճել, նաև իմ համար տնկում եմ ծաղկամաների մեջ ու մինչև խոր աշուն բերքա լինող վրաները, սիրելի հետևորդներ։ Այսպես սիրելիներս, այս էլ ամենապուջուրներս են զիմլենիկաներս, նայեք ինչ լավ կպել են։ Մնաց ցիներարյաները ցույց տամ, սիրելի հետևորդներ, ամուսինս նոր աջրել տերևների վրա խոնավությունը նայեք, ցիներարյաներն է շատ լավ աճում են, այնքան լավն են իրանք, այնքան եմ սիրում, մարոզա ստոյկի են, մինչև դրսում դյուն դնելը չեք պատկերացնում, սենց իրանք պահում են իրանց բարխտնի տեսքը, շատ սիրուն են, ջրես, չջրես, իրանք իրանց տեսքը ունեն, ժողովուրդ ջան։ Այստեղ էլ մեր մոտ աստրաներն են եւ եկեք ցույց տամ մեր գեղեցկություն ալիսյումները։ Այս էլ ալիսյումներն են մեր ծաղկում։ Նայեք ռոզվիներս ինձ սիրուն են, այս տարի առաջ անգամ ենք արել այս ռոզվին։ Միշտ սպիտակն ու կապույտն ենք ունեցել, նու կապույտ էլ չի, ֆիալետովի է մի տեսակ։ Հեսա սպիտակն է, սա ամպելնին է։ Ունենց հոտ է գալի ժողովուրդ ալիսյումից, սա էլ մուքերն են։ Այստեղ էլի բարխծյունը,
Այստեղ չերի պամիդորներս են, չերի պամիդորը միշտ տերևներից տարբերվում է։ Այս էլ բիբարներն են։ Բիբար ունենք 2 օր առաջ նորից էլի պիկերովկա ենք արել, ինչ 2 օր առաջ 3 արել եմ ու գնացել եմ գործի։ Այսպես սիրելիներս, ինչ ասեմ, լավ եղեք, առողջ եղեք, բաժանորդագրվեք, լայքեք, որ կարողանաք հետևել մեր ջերմոցային աշխատանքներին։ Մինչ նոր հանդիպում, սիրելի հետևորդներ։